Բարի երեկո մեր բոլոր ունկնդիրներին, եթերում է Մարիշի հետ հաղորդումը, Մարիա Հակոբյանյանի հետ միասին, դուք Բելգիահայի ռադիոյի եթերում եք։ Այսօրվա մեր հյուրը, մեր բոլորից շատ սիրված Նունե Խաչատրյանն է։ Նունե ջան, բարև։ Բարև Մարիա ջան։ Ոնց ես։ Շատ ուրախ։ Շատ մերսի, որ մեզ հյուրընկալեցիր, ինձ հյուրընկալեցիր քո մոտ, ու որ համաձայնվեցիր ինձ հետ կիսել քո կյանքի ճանապարհը։ Ուրախ եմ։ Նուն, սկսենք ամենասկզբից։ Նունեն որտեղ է ծնվել, երբ է ծնվել, փոքրիկ Նունեն ինչ է սիրել, ինչ է արել, ինչ չի արել, ինչ չի սիրել։ Okay, ծնվել եմ Երևանում, մեծացել եմ Երևանում, Մարգարյան հիվանդանոցում եմ ծնվել։ Շատ կարևոր։ Քաղաքի կենտրոնում, այսպես ասած, հին երևանցի եմ, ես բնիկ երևանցի եմ, ապրել եմ հին Նորքում, տատիկիս պապիկիս տանը, մինչև 6 տարեկան, հետո այնուհետև տեղափոխվել ենք Մանումենտ, կինոթատրոն Զվարթնոցի դիմաց ենք բնակվել, հետո դրանից հետո տեղափոխվել ենք Կոմիտաս, Արամ Խաչատրյանի փողոց վրա, մեզանից այդքան հեռու չէր Բրյուսովի ինստիտուտը։ Կոմիտասցիներով։ Այո, կոմիտասցիներով։ Ոնց որ Գևորգը կասի, մենք կոմիտասցիներս։ Նույն չէ սիրել փոքր ժամանակ։ Ինչով զբաղվել։ Փոքրուց ես շատ սիրել եմ նախ որ երևի թե այտենց 4-5 տարեկան, որքանով որ հիշում եմ, որքանով պատմում են, ասենք դպրոց խաղալ, դասատու բան, պետք է ասենք ինչ-որ այտենց դասատուներ, աշակերտը։ Չէ, դասատուի կարգավիճակում կամ դիրեկտրիսի կարգավիճակում։ Բա, excusez-nous։ Oui, voilà։ Ու այդպես, ու չգիտես ինչի նենց շատ հակված եմ եղել ոչ թե դասատու դառնալու, այլ ավելի շուտ հոգեբանորեն խորհրդակցելու, խորհուրդ տալու կամ ինչ-որ հարցով օգնելու եւ այլ ինչ-որ նման բաներ։ Դպրոց ավարտելուց հետո սովորել եմ ռուսական դպրոցում, ինչ-ինչ պայմաններով, ոչ հայկական, որտեղ պատճառներ կային, այն ժամանակահա ընթացքում ծնողները գնում էին արտասահման աշխատելու, բան այսպես, դե հայերեն չէին ուսուցանում արտասահմանի պայմաններում, դրա համար պետք էր որ մենք ռուսերեն իմանանք եւ ես եւ եղբայրս, ու այդպես սովորել եմ։ Որտեղ ես ընդունվել։ Ավարտելուց հետո շատ մեծ որ ասма ցանկություն ունեի Բրյուսովի ինստիտուտի ֆիլոլոգիչքի Հոգով Բրյուսովցի։ Հա, Բրյուսովցի եմ։ Ցանկությունը շատ մեծ էր, հա։ Բայց դե բալերս չբավարարեց, դեպա։ Ուր գնացի։ Չստացվեց ու այդեն ժամանակաշրջաններ անկեղծ ասած Մարջան, որ սենց ամեն բան papan ու maman են որոշում։ Այս սենց Եվրոպայի պայմաններին մանչի վայ բան երեխեն ինքը պետք է անի սենց բան papan ասեց, ուրեմն ասեց, maman ասեց, ուրեմն ասեց։ Ուրեմն maman ինչ ասեց։ Maman այդքան շատ բարձր ձայն չուներ, papan էր որոշում կայացնում, տանիշխող։ Papan ասեց, որ դե որ չստացվեց, ուրեմն գնում ենք Ռոստով, որտեղ մենք Ռոստովում տուն ունեինք, ու papan քանի որ գործունեությունը իրան հենց էր գործունենց էր, որ դարբնոց ուներ այդ Բրյուսովի ինստիտուտի հետևը, ինքը տենց Ռոստով էր գնում գալիս բան եւ այլ, մենք այնտեղ կվարտիրա ունեինք բնակարան։ Տենց տեղափոխվեց Ռոստով։ Այո, Մեջնիկովա փողոցի վրա տուն ունեինք, մի սենյականոց։ Այնտեղ ընդունվելու գնացի այնպես, որ вообще անկապ ժողովրդական ինստիտուտ։ Չգիտես ինչ։ Որտեղ Բրյուսովը, где Курак, где мой дом, ասպես ասած։ Ուրեմն, դարար ինչ։ Ավարտեցի որ անկեղծ ասած 4 տարի ու կես սենց papaիս հետ ապրել ենք, մաման գնացել է, որտեղ եղբայրս էլ Հայաստանում էր։ Դու papaին գնացի։ Բանակի ժամանակաշրջան էր, որ սենց կանչեն, բան էսեն կոմենկոմ, ինչ որ սենց բաներ կար, հա։ Ես papayi հետ էի, papayi կոնտրոլի տակ էի, այսպես ասած։ Շնչում էիր։ Հա, շնչում էի, հա, կարող լինել այտենց։
նենց էր որ ես դասի տուն անել այդպես ինչ կարգավիճակ ու ավարտեցի no 4 տարի սովորեցի հետո որ papan ասեց ես արդեն նենցա որ գործեր զառիվ տեղափոխելու եմ Երևան դու երևի արդեն մեծ ես տեղ մնացան իմ համար այդ մի կատաստրոֆիկ շոկ էր ոնց մենակ խի բան ինչի համար ինչ կա յանամ Յակոբի ինչ չէ ես փոխում եմ գործերս հեռակա նու համաձայն չէին իրանք բան հատկապես papan համաձայն չէր ցիգալցի Հայաստան в общем տենց փոխեցի հեռակա եկա papayi հետ Հայաստան ինքը այդ գործի հետ մեկտեղ կոմիտասի վրա ասես բան սպորտ դպրոցի մած փոքրիկ վարսավիրանոց են որ կար անկյունում այդ կոկը կոմիսիոնի կար ընկերներ իր այդ աշխատացնում իրանք երկուսով ինչ որ sense քիսովի բան կարելի ասել այդ ինչ որ մի բան իրանք երկուսով այդ աշխատացնում են ասեց դե պետք է աշխատես որպես ապրանքագետ եւ մաչ ասի ոնց էլի papan դե լավ այն ժամանակ դες բաներ չես ասես կի ոչ էլ գիտեր որ իրավունք ունեի չէ խելոք ասել դրա համար եմ ասում էլի ներքնուս sense մեջս հապ դե որ papan ասեց մաչ վայ բան որ հիմա խելոք պետք է լսեմ բան դե հարգված շատ տեղին բան անձնավորություն որ ճանաչված էր ինքը քաղաքի տղա բան Երևանցի եւ այլն խելոք սուպուսիկ լսեցի եկա ապրանքագետ ոնց որ ասма ոչ ոնց կարելի ասել ոչ մանից տեղյակ չեմ ինչ ապրանք ինչ գնահատել ինչ չգնահատել բաներ ինձանից շատ հեռու տենց այդ կոմիսիոնում աշխատում էի ապրանք էինք ընդունում բերում էին գին էին գնում բան եւ այլ եւ կողքի no stop ստեմ անկեղծանալ ավելի ոնց որ դու ուզում ես ես գեմ ինչ հարցի ես դիտել դու գիտես ես ինչ եմ ուզում ինչ հարցի ես դիպչելու քեզ շատ դուր է եկել այդ հարցը բայց ես այդքան շատ չեմ տավալվելու մեզանից ոչ այդքան հեռու, քանի որ դու տեղեկացված ես Բրյուսելի ինստիտուտի ուսանող լինում է չի լինում, մեզանից ոչ այդքան հեռու, երևի մոտավորապես մի 2 մետրի հեռավորության վրա կար Լամաջանոց, բար Լամաջանոց, մի հատ Շիրվանզադեում կար, մի հատ վերևում էր այդ կողմի վրա նո այդպես պերերիվի ժամանակներ գնում են գոլեգաներով հացվելու 4-5 հոգով բան իմ կնունքի խավորն էլ մեզ հետ էր Բեյրութ հայր դե ղեկավարն էլ papayi մոտ ընկերը բան հին բնիկ նորքիցի Բաբայանը պարոն Բաբայան մամուշը սենց էլի բան խիստ աչքերով բան որ հանգարն ունեն բան սենց նենց ինչ որ բաներ տեղի չունենա մեկը թարս չնայի կոպիտ ասած չեմ ուզում գովաբանել ուղղակի տեսքով երևի լավիկն էի էլի ես ինչ չգիտեմ կարող դա է չամի ճախճի կա միգուցե դա է պատճառ երևի այդպես դες գնում ենք բերերիվ ենք անում գալիս ենք լինում էր դեպքեր որ մենակ սուրճ էինք խմում սկեսդ ոնց է ասել քեզ ասելա բուբուշես բուբուշես ու բանա Լինում էր դեպքեր էլ եմ կրկնում, գնում ենք սուրճ ենք խմում հետ այն գալի, մի քանի անգամ եղավ, որ ես չգնացի, որովհետև չգիտեմ ինչի, ասենք, հենց էր, որ անդադ զգում էի, որ այդ տղան անդադ գնում գալիս է կողքերը, տեղի աշխատող բարմենը, ապագա ամուսինս էր, հիմա իմ ամուսինն է, իմ շատ սիրելի ամուսինը, Ետո այդ տղան անդադ պտտվում էր, բան էս ուզում եք, են ուզում եք, սենց բան, դե տենց ժամանակի ինչ սենց բան է, էլի կաշկանդվում ես բան, ինչ է ուզում ինձանից, ինչ ուզում ինձանից, ու նենց ստացվեց, որ էլի պերերևի գալիս էին երեխեք, ասի նուն չես գալի, մեզ ասի չէ չեմ գալի, բա ինչն է պատճառը, ատամսը ցավում բան, ու տենց երկու անգամ մերժեցի, բուկվալն սենց երևի թե երրորդ թողն էր, եկել տեսնեմ մուսինս գալիս է ապագա Գևորը Գևս գալիս է սենց մտավ խանութ հայացքով սենց այն միսակ հայացքներ ալինում է երբ որ մի անգամից նայում ես 4 բոլորը ինչ որ մեկին ես ման գալ փնտրում ես
որ եկե հոպլա գտա, հա, ինչ որ sense բան, ու լրվեց, մեկ էլ ասեց բարև ձեզ բան, ինչ չի գալի բան, այս կոմեն ինչ որ sense հարցաքննություններ, բան ասի, ատամս էս հավուն բան, ասեց, բայց հենց չի երևում, էլի, ինչ որ ձեզ բանով, հա, դե ես էլ չեմ ծավալվում, ես բան էլի, ինձ քաշված եմ պահում, խելոք, շատ զգուշ, կարելի ասել, հա, в общем, մեկ էլ այդ րոպե, այդ Բեյրութահայր քավորս դուրս եկավ, հա, բարև, բան դղաս, քեզ շատ կսիրեմ, ինչ լավ է, որ եկել ես, բան, գևիս էր ասում, հա, ասես նայում եմ օրնացակույն, նայում եմ յակոբի սիվով է, ես ինչ տեղի ունեցավ այդպես բան էլի, հա, մեկ էլ ականջիս լավ գխոսիս, հա, շատ լավ տղա է, շատ լավ տղա է, հա, բայց ես ինչ եմ արել, ինչ որ ձեզ բանով, հա, վերջը խոսում էին բան, ոնց եք, ինչ եք, բան, կգաք մյուս օրը, ինչ որ կամ օրվա կեսին այսօրա բան, ինչ որ էլի սուրճ խմելու կամ եւ այլ, հաց ուտելու, բերվանելու, չգիտեմ տեսնենք բան, մեկ էլ ասեց մի բան խնդրեմ էլի, ուղղակի շատ եմ խնդրում էլի ձեզ մոտ նենցա որ դուք շատ բաներ կա որ դուք ընդունում եք, բան, ասենք չեք հանում էլի վաճառքի, լավ բաները ոնց որ ասած կոպիտ պահում եք, տակից եք ծախում, այդ կոմունիստիցկի այդ բաները մնացած ցիլը, ասի բայց ինչ եզրակացրեցիր, հա, ասեց խնդրում եմ էլի ինձ ձմեռային սապաշկիներ ա պետք, տակ լավ սապաշկիներ եմ ուզում ձեր ճաշակով, հա, ասի օքեյ, մեկ էլ լավ ասեց շատ յուրահատուկ մեծ բան էլի ջայական սվիտերներ եմ ուզում, քանի որ ձեր մոտ լավ ապրանք է գալի խանութում, ոչ այդքան երկար չեմ ուզում, դա ինձ խոսեցինք բան, գնաց, հիմա այս քավորս ասում եմ Սաքուչան, այդ ինչ տեղի ունեցավ բան, ինքը լավ դուղա է, դու անորը բիդի լավ ընդունես, ինքը շատ լավ անձնավորություն է, կթար տոուզատը, մեկ էլ խոսում ենք իրար հետ, մեկ էլ դրոպե մի հատ կին եկավ, ասեց ձեր ապրանքալետը որտեղ է, որ գնահատում է ապրանքը, ասի ես եմ, կարելի է գնանք ներս, ասի չէ, կարող եք այստեղ ցույց տալ, ինչ է, բան մարդ չկար խանութում, հենց ուղղակի բանը, որ ասում է, ինչ են ասում, հենց տեղում ցույց տեղում, հա, վերջը, բացարեց, ասեց սապաշկիներ եմ առել, 2-3 զույգ, խնդրում եմ էլի յուգոսլավսկի, իրանց արժեքը 50 ռուբլի է, հա, ես առնվազն 70 եմ ուզում սրա համար, ավելի չէ, ես նայեցի ու նայեցի քավորի սերեսին, Որի բախտն էր, այս քավորս ոնց է ժպտում, մեկ էլ ասեց, հոգ չէ, դգին ջան, դուք կարող եք բանա, ասիգակ վերցնենք, ինտեղ արդեն որոշում է կայացնում, բան, զարմացած նայում, ես հիմա գվճարեմ ասոր համար, հա, ինքն էլ շատ ուրիշ ձևի ձեզ կայարել է, հա, նենց բան, վրազ գպանից հանեց, ասեց, ես ապրանքը գարնեմ, եթե էլի ունեք, յակոբի, խնդրում եմ մյուս զույգն էլ վերեք, ասեց, հա, կգնամ տուն, տանից կբերեմ, բան, հիմա գնաց այդ կինը, մեկ էլ ասեց, բանը քավորս ասում, բիդի երթամ վերևի փարի տղային զանգարեմ, ասեմ, որ կա այդ բաները վերցնե, գոշիկները վերցնե, անիկա փնդրում է, շատ խոսեց, քեզի ասած, մեջ զարմացել եմ, էլի, ես ասում եմ, մարդը սա կոնկրես ես խաղարնվել իրար, հա, ինչ գրուպը ցավացնեմ, այսպես ասած, զանգեց, եկավ, դեռ հələ ապրանքը ներս չենք մտցրել, դեռ գին չենք դրել, դեռ չենք գնահատել, ոչ մի բան չի գնահատվել, ունենց չխայնացած եմ, յանեմ ինչի դու իմ տեղը որոշումներ կայացնում, հա, ու ինքը ասում է, եթե մյուս զույգը բերենք, քավորս ասում է, 150-ով կդնենք, հա, վերջը, այդպես եկավ, հա, գերս եկավ, ասեց, վաղը ինչ լավա բան, ուրախացա բան, ինչ պիտի տամ սրա համար, հա, եկել սակրում ուզում ասեր, 150 ուզում էր ասեր, ես այդ րոպե չկուրվեցի, ասի, 300, չգիտեմ ինչի, դες ճղայնությունից, բայց անկեղծ եմ ասում, չգիտեմ ինչի,
Հա ինքը ոչ աչ, ոչ ցախ, ոչ նյետ, ոչ դա հաշվեց, Տոնցասի տակես կծի։ հաշվեց ու ասեց նենց զարմացա մար, ասենց ուղղակի շշմեցի։ Ու в общем դրեց սեղանին, ասեց վայ շատ ուրախ եմ, բան շատ շնորհակալ եմ։ Ասենց բան տեղ չէր, ես այդքան բան էս կոմեն աչ ու ցախ ասել էի ընկերներիս, ծանոթներիս եւ այլ, չի կարողանում մտածում էի ինչ պիտի անեմ մերը որ հանգացակին գործի տեղը ֆորտա։ В общем, տենց գնաց, չէ, մինչև գնալա ինձ ասեց մի բան խնդրեմ էլի դες, հա, ինձ կոնկրետ, սենց բանը ապակուտակը դաժե կալկանների բլոկ ունեինք, հենց է Թուրքիայից որ բերում էին տարբեր գույնի, կարմիր, կապույտ, չգիտեմ ես իմի, տարբեր գույների, ասեց ձեզ որ գույնն ա դուր գալիս, ասի ես չեմ ծխում, հա, ասեց հա գիտեմ, ես ուղղակի հարցնում որ գույնն եք սիրում դուք, ասի կարմիր, ասեց այդտեղ բլոկը առնում եմ, ուռա, ինչ-որ բանում, չհասկացա այդ ինչ էր նշանակում, ու գնաց, որը միզաժը բլոկայրով, վсё, վերջ, գնաց, քավոր ասեց, ես քեզ գսեմ, դու ինձ չես լսեր, քանի անգամ պիտի ասեմ քեզ, ահաս տղան քեզ դենտ հերու չի լա, ասիգա քեզ պիտի ուզե, անոր հետ պիտի ամուսնանաս, տեսնես, հարսանիքիդ ես պիտի պարգամ, օքեյ, բան չասեցի, ինչքան տվեց գնալ գալը, ամիսներ, երևի մոտ 9 ամիս հանդիպել ենք, հա, հետո դե հետո էլ ծաղիկների պատմությունը, հա, ծաղիկների պատմությունը, ինքը ինձ նախորդ պատմել է, էլի ես մի քանի ամիս առաջ լսել եմ դրա համար եմ ուզում դուք էլ լսեք, որտեղ շատ հավես պատմություններ է։ Գիտեմ, ուրեմն բանա, հենց էր որ ես ներսում էի, կաբինետում նստած էի, դե բաժին դուրս չէի եկել, զգում եմ որ ինչ որ այնտեղ աժիոտաժ ունեն ու խոսում են, օ ես ինչ սիրուն ա, ես ինչ լավն ա, բանը, դե մեկը կողքից հարցնում ա, այդ ինչ արժի, վաճառվում ա, չի վաճառվում, բան sense։ Դե դուրս եկա բաժին տեսնեմ մի սքանչելի վարդերի բուկետ, այդ ես քեզ ասում եմ 90-ական թվի բան, որ այդ ժամանակ այդ բարխտնի, բարդոյի վարդերը, որ միած sense մի հոլանդական վարդերը զարմանքի էին։ Աղջիկները դրել են վազի մեջ, այդ գնացող եկածողները հարցնում եք դին արհեստական է, ինչ արժի վաճառեք բայց ոչ մեկ չգիտեր որ էդի ով ա բերել բան, բասմա այն բարի տղեն ա եկել բերել ա բան, էլի նորից քավորս էլի նորից տեղ, անունը մնացել է բարի տղա, հա բարի տղա, գևս այդպես տեն շարունակ, քեզ էր բերի ծաղիկները, դե բնականաբար, ամուսնացանք 91-ի դեկտեմբերին, հետո ինչքան էր, Անժելս ծնվեց, մոտ երևի 5-6 ամսական կլիներ, Գևը անդադ մինչև էդ էլ ասում էր, որ ես չեմ ուզում, ստեղ արդեն խարեն բաց իրավիճակներ էր, տարիներն էր, չեմ ուզում ստեղ մնամ, ուզում եմ որ տեղափոխվենք կամ Ամերիկա, կամ ստեղ ընդեղ, ես ասում եմ պատճառը որն է, ես ոնց դուզ գամ, ես սիրում եմ ընտանիքս, ոնց որ կիսամարդ լինես, չէ, պետք է գնանք, երեխեքը պետք է լավ ուսում տանան, ես չգիտեմ քանի հատ, երեխեք կունենամ 3-4 հատ, բայց իրանք պետք է լավ ուսում ունենան, լավ ապագա։ Ну, այդպես որոշում կայացրեցինք սկզբում Չեխ, հետո Չեխից հետո եկանք Բելգիա, դե բյուջեի հարցներ, դերից վիզա խփել եմ, մինչև տեղափոխվել այստեղ, Արանքում։ Դենց եկանք տեղավորվեցինք ոնց որ բոլորը դժվարություններով, բարդություններով, ամենածանր իրավիճակը այն ժամանակաշրջաններ հին ապրումներից մեկն ենք, 95-ին ենք եկել, որ լեզու չգիտես, փորձում ես անգլերեն, փորձում ես սենց ամեն տեսակի բացատրել, հասկացնել։ Բրյուսելում եք մի անգամից եղել։ Հա, Բրյուսելում, որ ինքը ընկեր ուներ, մենք եկանք ընկերոջ մոտ։ Փորձում ես ամեն ինչ, մեկ սրան խնդրի, մեկ նրան խնդրի, որ թարգմանի, մեկ էս երեխան էլ շուտ էր հիվանդանում եւ այլ Անժելս։ Ну, ունեմ 2 բալիկ, մոռացա դա էլ ասել։ Աղջիկ ու տղա։ Ջոնը ստեղ է ծնվել։ Ջոնը ստեղ է ծնվել, հա։ Դե Անժելս այնքան փոքր էր, որ ստեղ ոնց որ ասած հասարազորը որ ստեղ է ծնվել։ Շուտ էր հիվանդանում, բան, որ տվեցին, որ ավելի լավ է ես լեզու սովորեմ։ Գեն ասեց ես գտել եմ ինչ որ մի տեղ կա, որ կարան գնանք սովորենք։
գնանք սովորենք, ինձ էլ է պետք, քեզ էլ է պետք։ Գնացինք, ընդունվեցինք, սովորեցինք, Գևորգ 2 տարի սովորեց, շատ մեծ խնդրեմ ունեցավ, դուրս մնաց քննություններից Իվկադից։ Ես շարունակեցի, այդ 4.5 տարին սովորել եմ։ Սկզբնական շրջանում ինչ-որ մի տարի ալֆաբետիզացիոն, հետո ինչ-որ էլեմենտեր, հետո ինչ-որ մոյեն, հետո անվերջում ապխոֆոն։ Ինչ էի զբաղվում սկզբում։ Ոնց որ բոլորը, որ իմ ուսման հարց կարողանամ վճարել, անկեղծ եմ ասում, գրքերը շատ թանկ էր, ոչինչով չեն օգնում, իսկ Գևը որ աշխատում էր, ասենք տենց հազիվ ծերին հասցնում ենք, կարողանում ենք ինչ-որ բան առանց չափազանցնել, ոնց որ բոլորը։ Հետո արդեն կամաց, երբ որ ես ավարտեցի Իվկադը, այնտեղ բոլոր պրոֆեսորները ինձ շատ որ ասում լավ խորհուրդներ էին տալի, ասում են, քանի որ տիրապետում ես տարբեր լեզուների, մեզանց քեզ խորհուրդ, ավելի լավ կանես, գնաս, սենց տեղ կա, թարգմանության տեղեր կա, թարգմանություններ անես, թեկուզ բենևոլայից սկսես, բարեգործականից, այդպես 0-ից։ Ես էլ գնացի Rue d'Alexandre Milbrusel, այդ կենտրոնը դիմեցի, այնտեղ ինձ ասին, то մի օր հոպիտալ, то մի օր OSMV, то մի օր Էսիպայսը, կոմիսարիատ, մի օր Palais de Justice, մի օր էլ այդ վերջի ժամանակաշրջանում էլ ինչ-որ ժամանակներ կար, որ անգամ դեռ կոմիսիոն Եվրոպյան են ուղարկում, ինչ-որ սենց բաներ կար, թարգմանիչների, կարճ ինչ-որ տեղ կար, 24 ժամ, 24 ժամ, որ լյուբոյ ժամանակ զանգում էին։ Բայց ասենք մենակ բենևոլա չի եղել, Մարիշ ջան, անկեղծ ասեմ քեզ։ Հենց ա եղել թարգմանիչներ, բոլոր ամբողջ հայության բոլորին էլ ինչքան կարողացել եմ օգնել եմ։ Շատ հակված եմ եղել բոլոր հին հայության։ Քիչ էինք այդ ժամանակ մենք։ Իրոք շատ մեծ սիրով, շատ հաճույքով էի անում ու շատ ուրախ էի։ Սպասվելիքներ ոչ մի անգամ կյանքում չեմ ունեցել, ինչ որ չգիտեմ ինչ։ Այդպես շարունակեցի, մինչև ստացվեց այնպես, որ Даже Սիրիում աշխատեցի, Centre International Réfugiés, բավական ինչ-որ ժամանակաշրջան։ Ու դրանից հետո, այդ ամենից հետո արդեն տղաս պետքա ծնվեր։ Տղաս ծնվելուց հետո այնպես էր, որ էլի նորից շարունակում էի բարերի նման առանց ինչ-որ տորմուզի շարունակել աշխատել, ոնց որ Գևին թիկունք, որ մենակ Գևը չլինի էլ, արդեն 2 երեխա են, դե բարդ հաստեղի իհարկե։ Հեշտ չի, թող ոչ մեկին ոչինչ չթվա, որ օթերից կախված անես։ Իհարկե։ Տենց, այդպես ու այդպես կար մի պերիոդ, որ արդեն շատ թույլ, շատ վատ, արդեն զգում էի, որ թուլանում եմ, վատ եմ։ Ինչ որ մի ժամանակաշրջանում տեղի ունեցավ մի շատ տարօրինակ բան, որ ոչ ինչ-որ սարսափելի ցավեր, ոչ ինչ-որ եսի մինչեր, անկապ աղջիկաս ասացի, բա մի հատ ուղղակի ուշադրություն դարձնես, թևիս տակը ինչ-որ բան ա տեղի ունենում էլի, մոտ նենց խանգարող բան կա էլի, հա։ Նայեց ասեց, մամա ինչ-որ սենց բան ա, բուտոնի նման բան ա տեղնեց, պրիշի ինչ-որ այդ տիպի բան, բայց ասեց չեմ կարող ձեռ տալ, որովհետև որքում ա։ Ասի դե վաղ որ գնամ գործի, այդ ժամանակ ես արդեն այդ ռեաբիլիտացիոնի ցենտրում էի աշխատում, Սիրիայից դուրս էի եկել, Զավեթում, մինչև առեսօր, որ գործունեություններ եմ անում իրանց հետ։ Գնացի աշխատանքի, շատ լավ ընկերուհի ունեմ, իրան ասցի բելգիացի, ասի Ժերալդին, ասի, վլա, j'ai un petit problème, սենց ամառ էր։ Ասի մի հատ խնդրում եմ էլի, նա երեխուն ցույց եմ տվել, բան չհասկացավ։ Ինքը սենց նայեց, ասեց, ես չգիտեմ ինչա, ու մենակ այն նկատեցի, որ ինքը առանց ոչինչ ասելու հեռախոսի տրոկեն վերցրեց իր այդ կաբինետային։ Վերցրեց կաբինետային այդ հեռախոսը ու զանգարեց, որ 5-րդ հարկ պետքա բարձրանանք։ Պետքա գնանք գինեկոլոգի մոտ։ Բоже։ Ես ասում եմ, այ մարդ, ես ինքս իմ մեջ եմ ասում։ Տարօրինակ ընկերուհի, այսքան տարվա ընկերուհի, ես իրան ասում եմ, թևիս տակը հա, սենց բան հա, մի հատ նայ տես ինչ է, ինքը ինձ գինեկոլոգի մոտ ա տանում։
որ ասում ականջս ցավում է տանում ենք օգորքի բժիշկի մոտ ինքը գիտեր ինչ էր անում ինձ թվում է դե ես ասենք այդ րոպե չգիտակցեցի որ դա ճիշտ է հա փորձ չունեմ բայց անկեղծ ասում մինչև 5-րդ հարկ բարձրանալը մինչև հասնել այդ բժիշկի մոտ եւ այլն հազար տեսակի բաներ մտքովս անցնում անկեղծ է այդպես մարջան ու հասանք բժիշկի մոտ մի հատ sense կաբինետի դուռը բացեց մի հատ ֆլաման բժիշկ Հիտլերի դեմքով շատ վատ մեկնաբանություն է որ ես այդպես եմ քո տպավորությունը իմ տպավորությունը շատ չոր խիստ բան իր ասիստենտին ասեց ներս եկեք կիսաֆլամաներեն բան դե այդ կլինիկան կիսաֆլամանական է в общем ներս մտանք ասեց ինչ բան եւ այլն ինքը սկսեց խոսել հետը գերույս հիմա ինձ հերթ չեն տալի որ ես ինչ որ մի բան ասեմ ասեց տեսնեմ հա ասենց նայեց ու իրանք էլի շարունակում են իրար հետ ֆլամաներեն խոսել հոլանդերեն նեդերլանդերեն ես հասկանում եմ բայց շատ վատ այսպես կարելի ասել բանա ու երբ որ ավարտեց այս Հիտլեր բժիշկը այս նորից եմ էլի կրկնում ասեց որ ֆրանսերեն եթե դուք իմ կինը լինեիք կամ իմ աղջիկը լինեիք ես ձեզ ասեմ այսպես ես ձեզ tout de suite հիվանդանոց այս րոպեից հիվանդանոց կուղարկեի վիրահատման եւ այլն ասես մի մոմենտ ոնց որ սառնջուր բանա ոնց աշխարհը շուռ եկավ գլխիս վրա ես ինչ յանամ չհասկացա ինչի գինեկոլոգի մոտ ինչի էս ինչի չեմ հասկանում արձան ոչ մի բան չեմ հասկանում ու ոչինչ չեն ասում եւ որ ասում են Եվրոպայում երեսիտ ասում են ոչ բոլորը նա է տովստում հա в общем sense ինչ որ բաներ ու ես զգացի լսում էի որ չափով հասկանում էի որ ինքը խոսում էր ֆլամաներեն ասեց ես չգիտեմ մեքենա ունեք չունեք ես արդեն Վիվորդի հիվանդանոցում պայմանավորվել եմ որ վաղը պետք է այսին ժամին տեղ լինեք եւ այլն մյուս վիրահատումը տեղի ունենա դե բնականաբար գնացինք ընդեղ ենք մտել եմ հիմա ես այդ համարը որն է պալատը նայում եմ գոսպեդի մեջ ասեմ ախր երկու հոգանոց պետք է լինի ինչի՞ մի հոգանոց արդեն վախ առաջացնում որտեվ մի հոգանոցը բոքսի հավասար ինչ որ մի բան էլի ու նայում եմ ինչ որ քնելու տեղ կա բան դիվան կա այսեն շատ ուժեղ բան եղա էլի նենց մեջս վատ եւ ասում եմ գեվ ինչ որ մի բան են չի եկել ասում չէ նորմալ է ամեն ինչ նորմալ է մի վախեցի հեսա որ կգա բան եկավ նորից էլի սառը դեմքով բժիշկը ասեց Կարճ կոնկրետ, ասեմ այսպես, մինչև ժամը 9 ես եթե եկա, ուրեմն կվիրահատենք առավոտյան, իսկ եթե ես չեկա ժամը 9-ից հետո, ուրեմն հաշվեք ամիսներ ինչքան կապրեք դուք։ Ես չգիտեմ, աշխարհը փլվեց գլխիս երկրորդ անգամ։ Միակ բանը, որ մտածում եմ, երեխեքս։ Հիմա չգիտեմ, լացեմ, չլացեմ, կյանքում առաջի անգամ, որ ես կարողացել եմ ինձ տենց սառը զսպել, բայց ոնց եմ այդ ամեն ինչը կուլ տվել։ Բոմ է կոնկրետ մինչև ժամը 9:30 սպասել ենք չկա, ու ես արդեն բանի մեջ եմ, սարսափելի պանիկայի մեջ եմ, ստրեսի մեջ եմ, Գևին ասում եմ, Գև ջան, ինչ կլինի Ճիշտ է, եթերային չէ այս ամեն ինչը որ ասում եմ, ինչ կլինի ասեմ, Գև ջան, ցավը տանեմ, որ հանկարծ ինքը չեկավ էլի, որ ես հանկարծ մահանամ կամ ինչ որ բան, չթողնես էլի, որ վառեն ինձ։ Ուղղակի հողար, վալա, թաղեն ինձ նորմալ բան եւ այլ, չհայնանում ավրես, ասում եմ, ցենդ կտրի չեմ ուզում լսեմ տենց բաներ Չասես ինչ ես հիմար բաներ խոսում, փաթաթվել է ինձ պինդ գրկել, ասում եմ, ինչ ես ասում, ու ասենց խոսում ենք, արդեն չեն իմանում, ժամը 10 մոտ էնում արդեն, դե ով լինի, որ ինքը իր ասելիքը ասելա գնացել է, վսո վերջ, արդեն հույսերս կտրել եմ, մեկ էլ պիպլոպ, օպլա, եկավ, ծիխը, ոնց որ ինձ թված, ոնց որ բանա էլի, սենց ինչ-որ մի քեզ սպասում ենք 9:30 մինչև զարմացած ինձ նայեց իրեն, բայց մի մոմենտ հոգում ես նենց ուրախացա անկեղծ եմ ասում, նենց ուզում էի այդ սառ դեմքին փաթաթվեի համբուրի վերջապես եկար ես ապրեմ в общем
ասեց եկել եմ ասեմ, կներեք որ ուշացել եմ, որովհետև ես Ռեյոնի եմ, ես ուզում եմ ասի չհասկացա։ Բայց դու ինձ է տանջում ես, եկել ես ասում ես Ռեյոնների եմ բանի եւ հիմա в общем լսում եմ ուշադրության, ինչ ասում են մնացածը չի այդքան չի հետաքրքրում ինձ։ Ասեց առավոտյան ժամը 7-ին պարզ լինես, որ վիրահատելու են, բայց ասեմ, որ վիրահատությունից հետո շատ մեծ բարդություններ ես ունենալու, շատ երկար բուժումներ, տանջալի բուժումներ։ Հա, ես նենց բանով, ոնց որ այդ րոպե այն 10 տարեկան երեխեք ոնց են ասում, ոչինչ լավ, բան, էլի։ Մենակ դու հիմա վիրահատի։ Մենակ վիրահատի ինձ, էլի բան, ինչ որ ես բանը։ Իքսես նորմալ է խեղ չայացկով դեմքիս, գիտես, չեմ տեղի ունենալու, բան էլի։ Չեմ լսում, ես արդեն ոչինչ չեմ լսում։ Դա դու մենակ ուզում ես որ վիրահատեն։ В общем, ինչ գլուխը ցավացնեմ, այսպես բանա։ Վիրահատեցին, արթնացել եմ, աչքերս բացել եմ, չկա տենց մի մարմնի մաս, որ այդ շլանգներից, պրովոդների չլինի։ Դո դրենաժ, դո էս, դո են, չգիտեմ, ոնց շարժում եմ ցավը, ինչ որ զգում են տարօրինակ բաներ եւ այլ, մյուս, գալիս են, բան կերակրում են, այս այնա տալիս են։ Ես հələ ինչ որ sense ուրիշ աշխարհում եմ, շոկի մեջ եմ, կարելի ասել։ Ну, այդ վատ իրավիճակում մեկ էլ գևը եկավ, գևս ասեց նուն, երեխեքը ուզում են քեզ տեսնեն, էլ չեն դիմանում արդեն, լացում են երկուսն էլ, ինչ կլինի, խնդրում եմ, իրիկունը բերեմ գան տեսնեք ես, ես չէ, ես ինձանից էի վախում, ուր մնաց երեխեքը չվախնային, սիստեմա էլի ես շատ գիտեմ ես ինչ, ասեցի լավ թող գան, շատ զավեշտալի է այդ րոպե, որ բանը տենց մերժում էի, հետո ասեցի, օքեյ, երեխեքս եկան իրիկունը, Անժելս աղջիկս 16 չէ 20 կար այդքան 19 կար, в общем, տղաս 10 տարեկան էր, եկան աղջիկս նենց բան ձևով էլի շատ զգուշ, որ ինչ-որ մի բանի այդ պրովոդներին չկպնի, չտավացնի բան, հակավ, համբյուրեց, բան եւ այլ, աչքերը լցրեց, տղաս ինչ կյանքով լի եկավ, 10 տարեկան երեխա եկավ, թռավ նստեց, ասել քեզ տղավաթին, պաչում, մեկ էլ ականջիս ասում է, սենց մի բան, մամ, ասում եմ ջան, ասում է, ես գիտեմ, ինչն են օպեր արել, դու вообще մի մտածի, ոչ մի բանի մասին չմտածես, ես արդեն շատ մեծ եմ, ինձ էլ կաթիք պետք չի։ Ոյոժիջոն։ Հա, սենց մարդ չես պատկերացնի։ Այնունս։ Դուխ, թև, ուր, չգիտեմ, ինչ տեղի ունեցավ։ Ուշ տվեց, քեզ տվեց այն ինչ որ պետք էր։ Վոլա, սենց իրանից հետո մի ամիս պարկել եմ այդ հիվանդանոցում, դրանից հետո քիմիա, այն եւ այլ, այդ բուժումները, հետո ռադիո, մյուս, voilà, չէ դու կարող ես, c'est pas grave, в общем, merci beaucoup, այդ ամենածանր բուժումներս նա էր, որ ես, okay, merci beaucoup, ամենածանր բուժումս նա էր, որ ես նորից եմ էլի կրկնում, այդ ամեն ինչի մեջով սարսափելի, անտանելի, աննկարագրելի ձևով անցել եմ, երբ որ օնկոլոգը ինձ ասեց, որ քիմիոթերապիան պետք է լինի 12 գյուղ, 6-ը շատ ուժեղ, որովհետև շատ մեծ է եղել, հազիվ քեզ փրկել են, եւ այլ, պետք է կարողանան տեղին չորացնել այդ։ Իսկ հետո դրանից հետո ռադիոթերապիան, ասենք այտենց տանջալի չի լինի քեզ համար, իսկ այն օրգանիզմը թուզվածից իսկ այն 6 ուժեղից հետո 6-ը թույլ է լինելու։ Չեմ գիտակցում, ես էլ չեմ հասկանում։ Դե չես իմանում, ինչ գիտես։ Չգիտեմ, գաղափար անգամ չունեմ այդ ինչա։ Ու չմոռանամ ասեմ, որ հավելեմ, որ այդքանի հետ մեկտեղ շեշտեց, որ 5 տարի այդ ամեն ինչից հետո պետքա գիտանե սրսկումներ ունենաս
փորից հետ պետք է այդ ամեն ինչը տեղի ունենա, որ հանկարծ Աստված որ չանի կանացի օրգանների եւ այլ, բայց այդ ընթացքում բարդությունները շատ լինելու։ Կարելի է ասել ոտքերիդ մասը չես զգալու, вообще չես զգալու, ոչինչ չես զգալու, որ ոտքեր ունես, չունես եւ այլ։ Ես լսում եմ, մեջ ասում եմ, մարդը ինչ խելագարություններ են ասում, ես ինչեր են ասում։ Նյուրել ես այդ ամենի մեջով պետք է անցնեմ։ Կարճ կոնկրետ առաջի 2 քիմիոթերապիան շատ ուրախ հզոր սալդատի նման տարեն գևս այլի կողքս եղել Молодец գևը մեկ էլ իմ այդ ընկերուհին որ ասեմ դատախազի աղջիկա բելջ ինքը sense զորը գիշեր կողքս էր կամ ասենք երեխեքի մոտ էր ու ես 3-րդ ժամանակ թե 4-րդ ժամանակ տուն էի գալիս, արդեն գալիս էի տունը, ուզում էի տունը քնեի, տունը այդ հիվանդանոցային պայմաններից արդեն ես ուղղակի զզվում էի։ Որ ասում եմ, ստեղի հիվանդանոցը տենց չի, ոնց որ Հայաստանինը կապ չունի։ Պատերից արդեն ուղղակի զզվանք էր առաջացնում ինձ։ Հոգնել էի։ Երբ որ տանն էի, ինձ ստացվեց, որ շատ թույլ է, ահա որ աննկարագրելի վատ, թույլ վատ, չեմ ուզում մանրամասնորեն որտեղ ինձ համար այդ մի հատ մի դառը փակված էջ է, սև էջ է, ու այդ ֆիլմերը գալիս է աչքիս առաջ։ Հայացքս այդ ժամանակա ընթացքում ոչ մի անգամ առը չի եղել, որ հալու մեջ նայեմ ինձ։ Չի ուզում, ես գիտեի։ Ու շատ միամիտ գալի դոռում ոնց տեսնում ես, չգիտեմ ինչ էի անում, միամիտ հայացքս ընկավ հայլում։ Ես ինձ որ տեսա ինչ կարգի հուծված, ինչ, սենց որ մարդ ոնց կարա, ինչ ձև կարողանա դեֆորմացվի, փոխվի, ինչի վերածվի։ Ինձ տեսա սենց հայլու մեջ նայեց, ասին ունե, ես դու ես, իմ մեջ էլի, դու չպետք է քեզ սենց դուլ պահես։ Հետի 4-րդի դեպքում ուժ հավաքի, դու լենքան պայքարելու բան ես, որովհետև ամեն քալափոխի այդ ակնթարթ մենակ էդ էր, երեխեքդ քեզ են նայում, ինստիտուտից աղջիկս գալիս էր, որ ասում թափած մազերս բարևելու տեղակ քաչագլուխս էր համբուրում, նույնն է տղաս ասում էր, մամ խնդրում եմ էլի այդ բարիկը մի դիր, աղաչում եմ մի դիր։ Տենց, այդ ամեն ինչի մեջով անցա, դե այդ կանսերը դու լավ կարող է տեղեկացված լինես կյանքում նենցա, մեկի մոտ մեկին տանում է, մեկին թողնում է, ասում է ապրի, կիսած պրատ, դաժան ձևով, մեկին էլ ասում է ապրի, բայց տառապի։ Ինչ ասեմ, ես հիմա Աստծուց գոհ շնորհակալ եմ, որ իմ ընտանիքի գլխին կամ, որպես մայր, որպես կին, գիտեմ, որ ես ուժեղ եմ, ես այդ ամեն ինչը հաղթահարել եմ, ու ինչ էլ որ անում եմ, էլի ամուսնուս դրդմամբ, բենևոլա, որ գնում եմ այդ կլինիկայում, ռեաբիլիտացիոնի միլիտեղի կլինիկայում, Ֆլամանսկի, այդ տեղը թարգմանություններ, որ անում եմ, տարբեր տեղաքի ազգեր են գալի, մենակ են, որ ինձ օրշնանքներ են ուղարկել է որնա քեզ հեղեղում են օրշնանքների մեջ, որ իրանք չէին կարողանում այդ ռոք բացատրել ինչա տեղի ունենում իրաց հետ, թե կինեզիթերապիայի ժամանակ, թե բուժման ժամանակ, թե սիստեմայի միացնելու ժամանակ։ Դու բանը ուղղակի մեր ունկնդիրներին ասենք, որ չճանաչում, դու փաստորեն գործեցիր օգտագործումը քո ոտքերի մամնի, հա, ու դե ոնց ասեմ, բայց շարունակում ես ակտիվ կյանքով ապրել, հա։ Հիմա Գործնելը որն է, ես ինձ ասեց օնկոլոգը sense մարջան անկեղծանամ ավելի շատ։ Ասեց կամ կգա հետ, կամ չի գա։ 5 տարի անընդմեջ ինձ այդ սրսկումները արել են ու փորից եւ նարկոզով ամեն ինչը։ Ու ոչ մեկ ուրիշը չէր կարող անել
բացի բժշկից, ժեներալիստից բացի։ Ու փորս ոնց որ փլավքամիջ լիներ, կապտությունից, sense ցավերից տառապում էի։ 10 րոպե առաջ ես այդ նարկոզը պետք է ունենայի, Այդ ո՞ր թվին է դա եղել, նույն։ Այդ այնց չեմ կարա քեզ ասեմ։ Ես երևի քեզ ասեմ, որ ավելի ճիշտ լինի 2000 Պապայս մահից հետո է, պապաս մահացել է 2006-ից հետո է։ Ընկերներանից, որ ես ասեցի Մարիա ջան երկու կարճ կոնկրետ բառերով, որ Եվրոպայի մենտալիտետը լրիվ ուրիշ կերպ է, իրանք մոտեցում ունեն կոնկրետ մի ուրիշ կողմից, որ ասենք նայում են այդ մարդու մոտ ինչ որ խնդրեմ կա, հանդիկապեի եւ այլ չի կարողանում քայլել կամ ասենք ինչ որ մի բան չի կարողանում առանց ինչ որ հարցերի իրանք ուրիշ ձև են նայում առանց ինչ որ ժուժմոյի առանց ինչ որ խղճահարությամբ իսկ ինչ վերաբերում է խղճահարության անկեղծանամ դա ինձ դուր է գալ իրանց այդ հայացքը ես ատում եմ խղճահարությունը ատում եմ ինչի միգուցե ես ճիշտ չեմ դու ինձ կարող ես դատապարտես իրոք ես ատում եմ երբ որ խղճում են մարդու որ ինչ որ մի բան դժվար է բարդ է չի կարողանում անել կամ ասենք քայլել թեկուզ մյուս ինչի միգուցե այդ ով որ խղճում է որ խղճահարությամբ վերաբերում է միգուցե ինքը որ քայլում է վազում է ինքը ավելի մեծ խնդիրներ ունի եւ գլխում եւ ներսում գիտես հանդիկապներ կան որոնք տեսանելի չեն այո բայց շատ ավելի կարևոր են շատ ավելի վտանգավոր են հենց դա է ուզում երկու բառով ներկայացնել որ կլինիկայում դեպքեր կան որ կարամ ասեմ որ քյովորավոր մարդ նայում է անձամբ ես ուրիշների մասին չեմ վրա խոսամ իմ համար մենակ կարամ խոսամ դու բացարձակ ոչ մի խղճահարություն չես առաջացնում ինձ մոտ շնորհակալ եմ ես առաջացնում ես հպարտություն հիացում բայց ոչ խղճահարություն շատ շնորհակալ եմ դու շատ ուժեղ մարդ ես որպեսզի խղճահարություն առաջացնես դու քեզ այդ պոզիցիայում չես դրել դու քեզ դա քո պատմությունը չի գուցե կան ուրիշ մարդիկ որոնք քո ճանապարհով անցել են ու իրանք կարող է խղճահարության կարիք ունեն դու դա կարիք չունես դա իմ կարիքն է հա վիկտիմի դեմքով դու վիկտիմից ոչինչ չունես նո ես ոնց որ ֆրանսիացիները ասում են tu croques la vie à plein dents exactement Ես որ շարունակում եմ ուզում եմ ասել որ դրանով ավարտեմ խոսքերս ատում եմ խղճահարությունը ով էլ որ խղճահարություն իրան կան էլի կան շատերը շատ դեպքերում որ լսել եմ գիտես ես քեզ մի բան ասեմ կներես մի բան քեզ հարցնեմ ասեմ որ վերցնենք մեր հայերին վերցնենք մեզ չեն սովորացնում ինչպիսի վերաբերմունք ունենանք հիվանդության դեմ կամ ինչպիսի վերաբերմունք ունենանք հիվանդ մարդու հետ կամ հանդիկապե մարդու հետ դա վարվելակերպի դա սովորում են մարդիկ դրան դաստիարակվում են սովորում են պրակտիկա եւ այլն այդ առումով ճիշտ ես ասում Եվրոպա մի քիչ ուրիշ է մոտեցումը մարդուն ընդունում որպես մարդ ու ոչ թե որպես ֆիզիկա միայն ֆիզիկական անկեղծանամ որովհետև ես գիտեմ Եվրոպայի պայմաններով ոնց որ ես եմ այդ կյանքը վարում նորմալ ակտիվիտեներով եւ այլ աշխատանքով մյուս ես գիտեմ որ մինիստրներ կան մեր էլեկտրոցանցի մինիստրությունը Բելգիայի կին կա որ այդպես ծնվել է մի տեղ չունի ու աշխատում է ինքը շատ հարգված է կամ ասենք այլի մինիստրությունում Եվրոպարլամենտում կա որ ավելի ինկլյուզիվ են ավելի ստրուկտուրները ինկլյուզիվ են այո ամբասադակի վրա շատ աշխատանք կա տանելու իհարկե падգամավոր մյուսպես հարգանք իսկ Հայաստանի պայմաններում հենց կոնկրետ որ խոսում ենք հայ դաստիարակություն մեր հայրը շատ լավն են բայց այդ կողմից շատ խեղճ են էլի հայ ես շատ մարդ գիտեմ Հայաստանի պայմաններում որ նման իրավիճակում երբ որ մեկը մյուսին տեսնում է ասենք դեմքը շրջելով կարող ասի դե ինվալիդ է դե բան է բայց դա մարդու ցավն է ինքը չի կարողam դա կոմաս դա ինվալիդի մասին չի դա դիմացինի մասին է որ չի կարող ճիշտ էմոցիան դնի իր խոսքերի վրա այսինքն խոսք դնի էմոցիա վրա ճիշտը ուզում եմ ներկայացնել չեմ ուզում ցավեցնել ուզում եմ ասել որ
այդ խղճահարությունը այդ րոպե ոչինչ չի անում։ Դու ինչ խորհուրդ կտաս մարդկանց, ով որ հայացքը թեքում են, ինչպես պետք է իրանք վերաբերվեն։ Ինչ խորհուրդ կտամ, ես կասեի ավելի շատ լինեն անկեղծ, մաքուր եւ հաշվի չառնեն իրավիճակը։ Շփվեն ոնց որ հիմա ես ու դու եւ մնացյալ իմ ծանոթ ընկեր, ընկերություն, հարազատներ մյուս որ ոչ մեկ ոչինչ չի քննադատում։ Կար մի ժամանակաշրջան, հենց այդ վատ ժամանակաշրջանում, որ նոր էր այդ ամեն ինչը տեղի ունենում, վայ, վույ, չգիտեմ ինչ տրագեդի չնի բան։ Всё, ինչ, այդ վայ վույի ես արա, ինչ ձեզ, ինչ ցավը ես եմ տանում, եթե ես պայծառ, ասենք բարձր, թիկունքս բարձր, դեմքս բարձր, ուղղահայաց, թագս գլխիս, այսպես ասած, վախ չունեմ այդ ամեն ինչի միջով, որ անցել եմ ու կամ Տիրոջից շնորհակալ եմ, դու ինչ ես ինձ խղճում։ Միգուցե դու ավելի խղճալի ես։ Ուրեմն ուղերձ ունեիդ Բելգահրադոյի ունկնդիրներին։ Երբ որ տեսնում եք հենդիկապով, ասենք ինչ որ մարդու հիվանդ, պարզապես գլխի թագը մի քիչ ուղեք։ Մի քիչ ուղեք, մտածեք ու անցեք։ Ամեն մարդ կարող է կրել թագը, բայց դնելուց կրելուց կրեկնենց, որ հանգարտ ծառվի։ Ուղեցինք նույն ջան։ Միշտ լավ պահի։ Վերաբերվեն նորմալ, չէ՞ որ վերջի վերջով բոլորիս հետ մի հատ շատ լավ խոսք ունի Никто от ничего не застрахован։ Հարազատ իմ հարազատներից մեկը ասում է, որ հիվանդությունը մարդու համար է։ Ամեն տեսակի խնդիրները մարդու համար է։ Դառն ու ցավրվել են քարին դիմացել է, թե հակառակը մարդուն, չի դիմացել, թե մարդն է դիմացել, բարը ճաքել է ինչ որ sense մի բան է։ Կոնկրետ մարդը տարել այդ, ի նկատի ունեմ դա։ Պետք չի էլ ինչի համար։ Կարևորը, որ երբ որ գիտես ոնց մար, երբ որ դու տեսնում ես, որ դիմացինդ հավասարակշռված, ամեն ինչը տեղը տեղին, քննադատում եմ, ես հələ դեռ չեմ խոսում ֆիզիկմոն։ Անդ մանիկյուր ունի, չունի, եւ այլ մակիաժ։ Ունի։ Ինքը ուշադրությունը կոկետ չի, բայց երբ որ մանիկյուրը ունի, կոկետ է, հագնված է, քսված է։ Շատ սիրում եմ, այո, շատ սիրում եմ, ես միշտ սիրել եմ, միշտ ինձ ֆորմայի մեջ սիրում եմ պահել։ Նույն, տենց էլ շարունակի։ Et tant pis pour les autres։ Իմ տղաս ու աղջկաս հապարտանում են։ Եվ ոչ միայն քո տղան ու աղջիկը։ Ամուսնուս մասին խոսք չունեմ ասելու։ Բան, չգիտեմ ով էր, հայերից մեկը ասեց, մամայդ է շատ սիրում, թե պապայդ, ոչ տարա, ոչ վերցես։ Էջա 6 տարեկանի հարց ես տալի, այդ ինչ մամայդ թե պապայդ։ Պապային սիրում են ու սիրում են, դա թիկունք է։ Իսկ մաման ջիգար է, ջիգար։ Ճիշտ ես։ Voilà։ Ճիշտ ես։ Մերսի, նույն շատ լավ ուղերձ է բոլորի։ Ջան, ասեմ, որ ինձ համար դու բարության ուժի կամքի արտացոլումն ես։ Երբեմն որ մոտս ինչ-որ տրամատություն sense չլինի, ուզում եմ բողոքեմ, ասեմ իրանք չունես։ Նույն ինչի բողոքում դու չես։ Դու միշտ պոզիտիվ։ Ու ես հիանում եմ քեզանով, հիանում եմ քո կյանքի այդ կյանքը սիրելով, այդ քո ուժով, որ դու միշտ գեղեցիկ, սարդարված, քսված, ամեն ինչով, դու կյանքն ինձ ես սիրում ու կյանքը քեզ ինձ է սիրում։ Ու ես հատկապես ցնցված ու զգացված եմ, գիտես ինչով, որ չնայած բոլոր դժվարությունների, դու ոչ մի գրամ չես չարացել այս կյանքի հանդեպ, դու այդ քո պոզիտիվը, այդ քո ջերմությունը, այդ քո ներկայությունը, այդ քո մեսեջները, այդ քո դու սիրում ես բոլորին ու սիրում ես կյանքը։ Ու դա մի յուրահատուկ ուժ է, որ բոլորին չի տրված կյանք։ Գիտեմ, որ դու շատ դժվար, բայց դու շատ լավն ես։ Մենք քեզ շատ սիրում ենք կյանքի։ Ես շատ քեզ սիրում եմ։ Մենք նախ եւ առաջ հիանում եմ քո ուժով, հիանում եմ քո կամքով,
ու հիանում եմ այն բոլոր ջերմությունով, որ դու տալիս ես բոլորի քո շրջապատին, քո բալիկներին, քո ամուսնուն, դե գեւի մասին չխոսանք, արդեն այն որ ասում է, որ գալիս ենք այստեղ, սենց ոնց որ մամա, պապա, սենց քու եղբայր, սենց է որ ասում չի, անեց է կացունում, ոնց որ հարազատի պես։ Մենք շատ ենք սիրում, շատ մարդկանց շատ ենք սիրում։ Դա երևում է, դա։ Շատ սիրում եմ շփվել։ Ուղղակի անկեղծ եմ ասում, կներես, որ ընդհատում եմ։ Ես չեմ սիրում, երբ որ իմ բարիությունը չհրաշանում են։ Դե դա ինձ թվում է ոչ մի չի սիրում։ Չեմ սիրում, որ սուտ են խոսում։ Չեմ սիրում, սուտը իր համար է, ինքը սուտ խոսում, ինձ համար չի։ Գիտես, նույն դժվարություններով երբ որ անցնում ես, ինձ թվում է դա դու սենց լրի վերաիմաստավորում ես քո կյանքը։ Ու ժամանակը, որ դու ծախսում ես ուրիշների հետ, այդ բոլոր հարաբերությունները, արդեն դու ժամանակ չունես այդ bullshit։ Հա, իրոք, ճիշտ ես։ Իրոք շատ ճիշտ ես, ասենք քո էներգիան, քո ժամանակը թանկ է։ Мне до этого իմ կյանքը, իմ երկու գանձերը, մոմիս լույսերը, ճիշտ է, մեծ երեխես, իմ ամուսինն է, երեխու հավասարազոր, չգիտեմ, ես անկեղծ եմ ասում։ Իսկ իմ երեխեքը ինձ համար մի հատ ուժ եղան։ Դե դու իրանց համար եւ քո համար հպարտություն են, ուղղակի հպարտություն են ինձ համար, որ իրանք, գիտես ոնց, արդեն մեծ առավելություն է հեռուպայի տնից, որ իրանք ոչ մի ինչ որ դեղ ալկոհոլիզմով կամ չգիտեմ ես ինչ սովորել, ավարտել, խելոք աշխատել ամեն մեկը իր գործով, ասենք հարգել, սիրել, անկախ ամեն ինչից, ես նոր այդ օրինակը պոզիտիվ, որտեղ 10 տարեկան էր, ինչ ասեմ, ճիշտ խոսքերը գիտեն, ասեմ թեև ու թիք, ես վստահ եմ իրանց համար էլ շատ բարդ ա եղել այդ ճանապարհը, հատկապես տեսնել իրանց գեղեցիկ մամային տենց չարչարվել, դժվարանալ, ատառապել, բայց ես ավելքան վստահ եմ, որ իրանք ահա որ հպարտանում քեզանով, իրանք էլ գևն էլ բոլորս, որովհետև դա շատ բարդ է ու դու չես թողել որ ոչ նեգատիվ, ոչ դեպրեսիա, ոչ մի բան դա գա մտնի քո մեջ, դու ինքան սենց սիրուն ու կյանքով լի ես էլի, որ դա վարակիչ է, դու վարակիչ ես, լավ իմաստով ուզում ասեմ, այդ քո կյանքի սերը, այդ ուրախությունը, այդ քո մեսեջները, այդ քո մի խոսքով սենց ուշադրությունը, հասկանում ես, դու չես չարացել աշխարհի հանդեպ, դա շատ մեծ ունակություն է, որը բոլորին չի տրված։ Միգուցե գիտես ինչից է, որ ես չեմ չարացել։ Միգուցե այդ նրանից է, որ ես շատ դառ ձևով այդ ամեն ինչի մեջով անցա ու հասկացա, որ չգիտեմ, ես եմ կարծում այդպես, հասկացա, որ ինչի, որպես ինչ ես ում վրա չարանամ, որ չարացա ինչ։ Դե գիտես, դա ինձ թվում է նատուրա է։ Մարդիկ որ չարանում են, չեմ կարծում, որ դիտմամբ են չարանում, ուղղակի չեն կարողանում դա ընդունել եւ համակերպվել այն սիտուացիայի հետ, որը կա եւ փորձել այդ սիտուացիայով ապրել հնարավորինս չափ վայելել այն ինչ որ կարան, հա, տես դու հիմա դու ճանապարհորդում ես, դու աշխատում ես, ասենք թե թարգմանում ես, գիրք ես գրում, թարգմանում, դու չես նստել ու ասում, վայ, ես, այսինքն ուզում ասեմ մարդիկ կան, որ քո 1/10 դժվարությունը ունեն ու նստած ու իրանց բախտից բողոքում ու եւ այլն։ Իմ համար ես դրա եմ ասում ու դու լավ գիտես ինձ, որ ես այն անձը չեմ, որ սենց ուղղակի հաջողանալու համար ինչ բաներ ասեմ, դու ինձ համար ուժի կերպարանք ես, ուժի արտացոլում ես, ուժի կամքի, կնոջ կամքի, կնոջ ուժի ու կյանքի հանդեպ քո ունեցած սիրո։ Շատ մեծ է։ Չկորցնես դա, հենց կորցնես զանգի կգանք, հա, սենց բրիգադով կգանք, նույն ջան, գիտես ոնց ցավոք մեր փուչրիկ հաղորդումը հա մոտենում է ավարտին,
Բելգիա ռադիոյի, այսինքն սահմանափակված ենք ժամանակով, բայց վստահ եմ ու քեզ հետ առանձին զրուցելու ընթացքում այնքան պատմություններ ունես, իսկ ես միշտ ասում եմ դու պետք է գիրք գրես քո պատմությունների, դու Գևորը որ սկսում եք ձեր պատմությունները, դա մի ուրիշ ձևի ասենց մի ամբողջ կյանք լի պատմություններով, դժվար թե այն դժվար պատմություններն էլ հումորով եք պատմում ու դա Փրկումը շատ կարևոր է։ Մեկ անգամ Փրկումը, եւս փրկումը, ուզում եմ իրոք փրկումը։ շնորհակալություն հայտնեմ քո մարդ տեսակի համար, քո անկեղծության համար, քո ջերմության, քո Գևորգի ու կյանքի հանդեպ այդ վարակիչ սիրո համար, որովհետև ես քեզ ասում եմ, ես ամեն անգամ հենց մի քիչ ուզում եմ բողոքեմ, ասում եմ դու իրավունք չունես, որովհետև No, այնպես չի, որ երկու բառով, չեմ ուզում երկարացնեմ, ոնց որ դու ասում ես իրավունք չունես, այնպես չի, որ ասենք ինչ որ կոնկրետ այս մասնացավում, այն no. Չէ, դու չէ, ես իրավունք չունեմ, ես ուզում եմ ասեմ, որ եթե իմ մոտ ինչ-որ մի բան վատ տրամադրությունով զարթում, ասեմ իրավունք չունես։ Նույն վատ տրամադրությունով չի զարթում, դու իրավունք չունես։ Այդ առումով եմ ուզում ասեմ, չնայած վստահ եմ, որ շատ բան կա, որ քեզ շատ դժվար է ու պրոստը դու դա չես ցույց տալիս մեզ, այն որ ասում մենք դա չենք տեսնում։ Շատ ընկերուհիս մի հատ լավ խոսք ունի, ասում է այդ բելջ ընկերուհիս, որ ասում եմ 20 տարուց ավելի ընկերություն ենք անում, ինքը ասում է այդ ինքը հոգեբան է, դատախազել աղջիկներից էլի նշում եմ, շատ լավ մարդ տեսակ, որ կողքս է եղել, ինքը ասում է նոնե tu es un très bon exemple de la vie. Ճիշտ ասում։ Pour moi, tu étais quelqu'un exceptionnel. Tu peux pas imaginer qu'est-ce que j'ai appris de toi. Ճիշտ ասում։ Դու օրինակ ես բոլորի շատերի համար։ Ցավալի է, որ դու ես այդ օրինակը, ինձ թվում է, բայց դու դեռ ապացուցում ես բոլորին, որ չնայած կյանքի բոլոր դժվար բաների դու դեռ կարող ես վայելել, ճանապարհորդել եւ մնալ պոզիտիվ, ջերմ ու մարդասեր։ Շատ ճիշտ է։ Ուղղակի ես ժամանակաշրջանում կա մի պերիոդ ցենց լրիվ այդ ամեն ինչ հետո լրիվ կոտրված ու ասում եմ pourquoi ինչի ինձ, բայց ոչինչ չի ընտրվում։ Կյանքը նենց բան է, որ վաղը կարող է ու չգիտես որ թելը կտրվի ու եկել տեսնում ես այդ մարդը դպտում էր ու ինքը չկա։ Հենց որ ոչ մեկ ապահովագրված չի, իսկ ես եղել եմ ամբողջ այդ հերբեքի պիլը։ Հայության, ինչքան հայություն, հին հայություն կա, ասենց ամենաառաջի ուղժոնսը։ Գնանք նույնին հարցնենք, գնանք նույնի մոտ, գնանք եմ։ Հենց որ ես շատ գոհ եմ, որ իրանք ինձ հարգում են, ես իրանք շատ եմ սիրում ու պատրաստ եմ անգամ մինչև այսօր էլի նորից մեկնելու ամեն երկրորդի հետ էլ բոլորի հետ էլ կապ ունեմ բոլորի հետ էլ Դե դու նենց մարդ ես որ դու կապը պահող ես ամեն դեպքում ուզում ասեմ սիրում եմ իրոք սիրում եմ շատ եմ սիրում շնորհակալություն քո պոզիտիվիզմի համար մի քիչ ցած մի քիչ ոնց ասեմ քեզ կյանքի դաս հաղորդում հա կյանքի մարդկային ուժի կնոջ ուժի մասին հայ կնոջ ուժի էլ եմ ասում շնորհակալություն քո անկեղծության համար քո մեզ հետ կիսելու համար այս պատմությունները որովհետև ոչ բոլոր պատմություններն են միշտ ուրախ մենք ուզում ենք ուրախը ցույց տանք բայց սա է էական ռեալ ամեն մեկի պատմությունը իրանն է հիշեցնենք մեր ունկնդիրներին որ հաղորդումը կարող եք լսել երկուշաբթի 6-15, չորեքշաբթի ժամը 9-ին եւ շաբաթ օրը ժամը 1-ին Բելգիա հայ ռադիոյի եթերում կամ ինտերնետով կամ մեքենայում DAB+ այքով։ Քեզ եմ շատ շնորհակալ Մարիա ջան։ Քո ներկայությանը, քո լուսավոր պայծառ տեսակը որ գոյություն ունի եւ շատ շնորհակալ եմ որ դու քեզ ես քեզ ճանաչում եմ իմ կյանքում շատ վայ նույն ջան ես չեմ ասում Մարիա ջան մենք այսօր ուրիշ բան բացահայտեցինք ինչի Մարիա
Ինձ համար դու Մարիա ես։ Դե շատ սիրում եմ։ Մերսի, նույն ամպաչիկներ, միշտ նոր հանդիպում, առանց եթերի կամ եթերում, բայց վստահ եմ դեռ լիքը պատմություններ Առանց եթերի ավելի շատ։ կլինի։ Բարի երեկո բոլորին։ Սկսենք